ասում են, որ այ մենք համաձայնվել ենք խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ, ողջունեք։ Բոլորը ողջունում են։ Հիմա որտեղ պրոցեդուրան մի քիչ երկար է, մի 4 օր տևում է ողջունելուն, որտեղ արագ է պրոցեդուրան, շատ արագ են ողջունել, կամ ով հետաքրքրված է ընդհանրապես այս տարածաշրջանով, բայց հիմնականում, ասենք, ողջույնները ստանում ենք, ողջունում ենք, ողջունում ենք, ողջունում ենք, ողջունում ենք։ Այդ ընթացքում այս ողջույնները այնքան հետամնաց պրոցես է, որ Ադրբեջանը սկսում է լուր տալ, որ մեզ վրա Հայաստանը կրակում է, այսինքն դուք ինչ եք ողջունում։ Հետո արդեն պարզվում է, որ Ադրբեջանը իրականում է մեզ վրա կրակում։ Այդ ի՞նչն են ողջունում։ Եվ հետեւաբար ԱԳՆ-ի գործը հենց հիմա բանա, Սիզիփոսյան աշխատանք է թարս, անիմաստ, անիմաստ, տոտալ անիմաստ, բայց դա մի կողմ, այսինքն ինչ պետք է անի ԱԳՆ-ն։ ԱԳՆ-ն պետք է կոմունիկացնի բոլոր երկրներին եւ ասի, որ Ադրբեջանը կոնկրետ հենց հիմա գործողություններ է իրականացնում, որպեսզի հարձակվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքների վրա եւ նոր օկուպացիաներ անի։